Ողջույն, սիրելի նորեկ, ձեզ հետ Ղոկասյան Սուսաննան է Faberlic Online Project-ից։ Աննա ջան, դիցուք հիմա ես քո էջում եմ։ Ես ուզում եմ ձեզ ցույց տամ, թե դուք ինչպես պետք է նայեք ձեր անձնական կաբինետում, քանի մարդ կա ձեր թիմում եւ քանի բալ է արել ձեր թիմը ձեր համար։ Դիցուք այս մարդուկի գլխի վրա, երբ որ սեղմենք, տեսեք, անուն ազգանունը բերեց եւ նայում ենք մայա ստրուկտուրա բաժինն ենք մտնում։ Ահա, տեսեք, այստեղ չվճարված բալերն են, քանի որ դեռ ժամանակ ունեն վճարելու, սա թիմային աշխատանք է, իսկ ինչպես ենք ստուգում մեր թիմը, ովքեր են, դետալնի աբսորբ մտնում ենք։ Տեսեք, այստեղ գրվում է ձեր թիմի մասնակցի անուն ազգանուն, եւ այս կապույտի վրա, եթե սեղմեք, այս փոքրիկի վրա, բերում է նաեւ նրա տվյալները, հեռախոսի համար, երբա գրանցվե, ով ա նաստավնիկը։ Սա մեկ, հաջորդին գտնելու համար այս վերևի կանաչ սլակով սեղմում ենք, ահա, սա երկու, և այսպես գնում ենք մինչև ստրուկտուրայի վերջը, ահա, հաջորդը, հաջորդը։ Լավ կլինի, որ թիմը իրար հետ կապի մեջ լինի, սա թիմային աշխատանք է։ Տեսեք, այստեղ գրվածը չվճարված բալերը 29.68 բալ։ Երբ որ վճարի, բալը կգրվի այստեղ։ Տեսեք, սա նույնպես 25 ու 22 բալ։ Պատվերը 3 է արել։ Սուսանն առաջին վերջին անձնավորությունն է, չէ, Քրիստինեն է, հա, գիշերը էլի գրանցում է, տեսեք, այստեղ գրում է տվյալներ չկան, այսքանը սիրելիներս, պակա-պակա,